Եթերում հերթապահմաս հաղորդաշարի կիրակներ է, թողարկումն է, բարև ձեզ։ Թողարկման սկզբում ներկայացնենք պաշտոնական տեղեկատվություն։ Մարտի 9-ին ոստիկանությունում տեղի ունեցավ աշխատանքային խորհրդակցություն, որը վարում էր Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը։ Մասնակցում էին ոստիկանության պետի տեղակալները, կենտրոնական ապարատի վարչությունների տարածքային ստորաբաժանումների ղեկավարներ։ Վալերի Օսիպյանը ողջունելով խորհրդակցության մասնակիցներին խոսեց ոստիկանության ծառայողների սոցիալական վիճակի և դրա բարելավման ուղղված աշխատանքների մասին, կարևորեց ծառայության մեջ աչքի ընկած ոստիկաններին պարգևավճարներով խրախուսելու և մի շարք այլ խնդիրներ։ Քննարկվող հարցի շուրջ պարզաբանումներ ներկայացրին Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալները, շտաբի պետն ու ֆինանսաբյուջետային վարչության պետը։ Ոստիկանության պետը նշեց, որ թեև հանցավորության դեմ պայքարում կան դրական միտումներ, սակայն պետք է չթուլացնել աշխատանքն ու նույն ինտենսիվությամբ շարունակել ծառայել, շեշտը դնելով հատկապես օպերատիվ գործունեության որակական բարելավման վրա։ Վալերի Օսիպյանի խոսքով չափազանց դրական արդյունք է տվել ուժեղացված ծառայությունը, այդ թվում գիշերային ծառայությունները, որոնց ընթացքում թե կանխվում, թե բացահայտվում են հանցագործություններ։ Կարևորվեց ապօրինի զենքզինամթերքի թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի հայտնաբերման աշխատանքների ուժեղացումը։ Ծառայությունը պետք է առավել արդյունավետ կազմակերպել նաև կոռուպցիոն և տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների բնակարանային գողությունների բացահայտման ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը հակիրճ ներկայացրեց նաև ոստիկանության գործունեությանը վերաբերող օրենսդրական ու կառուցվածքային փոփոխությունները։ Խորհրդակցության ավարտին 2018 թվականին Բարեխիճ ծառայության բաժնի ինքած ոստիկանության մի խումբ ծառայողներ պարգև հավատարվեցին մեդալներով ու պատվոգրերով։ Օրերս տեղի ունեցավ ոստիկանության զորքերի մարտական ծառայության հերթափոխը։ Շարահրապարակում կանգնած ոստիկանները ժամեր անց կրինեն սահմանին։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանը ողջունելով սահմանապահ ոստիկաններին շնորհակալություն հայտնեց հայրենանվեր ծառայության համար և մաղթեց բարի ու անփորձանք ծառայություն։ Ավանդույթի համաձայն ոստիկանները դիրքեր մեկնելուց առաջ երթվեցին ու աղոթեցին։ Հանդիսավոր երթով տավուշ մեկնեցին ոստիկանության հասարակական կարգի պահպանման զորամասի ծառայողները, իսկ հաջորդ օրը նրանց ծառայակից ընկերները վերադարձան նույն դիրքերից։ Նրանց դիմավորելու էր եկել Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը։ Վալերի Օսիպյանը նշեց, որ դիրքապահ ոստիկանները ողջ համակարգի հպարտություն ունեն։ «Մենք հպարտանում ենք ձեզնով, հպարտանում ենք, որ մեր շարքերում, մեր կողքին ծառայում են մեր անվտանգության երաշխավորները», ընդգծեց Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետը։ Նա նաև շնորհավորեց ոստիկանների կանանց մարտի 8-ի արթիվ. «Մեր սահմանապահների ամուր թիկունքը հենց դուք եք, սիրելի կանայք, և ձեզնով է պայմանավորված մեր ուժեղ լինելը», ասաց Վալերի Օսիպյանը։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետի հրամանով Բարեխիճ ծառայության բաժնի ինքած մի խումբ ծառայողներ պարգևատրվեցին պատվոգրերով։ Իդեպ, պարգևատրվողներից մեկն, ինչպես պարզվեց, շարքում չէր, վատացել էր ծառայողի ինքնազգացողությունը և գտնվում էր զորամասի բուշկետում։ Հանդիսավոր երթն ընդունելուց հետո Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետ Վալերի Օսիպյանն այցելեց ոստիկանության զորքերի զորամաս, հանդիպեց ոստիկանին ու մաղթեց առողջություն։ Վալերի Օսիպյանը նաև շրջեց զորամասի տարածքում, ծանոթացավ ծառայության պայմաններին ու տեխնիկական հագեցվածությանը։ Քրեական քրոնիկոնը սկսենք գողություններով։ Դրանցից այսօր առանձնացրել ենք ճամբարակի և բազումի քրեական հետախույզների բացահայտածները։ Մարտի 4-ին ոստիկանության բազումի բաժնում ահազանգ ստացվեց։ Գիշերը Վանաձորի Տիգրան Մեծի պողոտայում գործող խանութի ետնամասից դուատեսակի երկու եղևնի էին գողացել։ Գողությունը կատարած անձին և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ իրավապահները տարաբնույթ միջոցառումներ ձեռնարկեցին։ Դեպքի վայրի զննություն, օպերատիվ հարցումներ, ուսումնասիրվեցին հարակից շենքերի և օբյեկտների մոտ տեղադրված տեսախցիկների տեսագրությունները։ Տիգրան Մեծի պողոտայի տեսահսկող սարքերը ֆիքսել էին գողությունը։
սակայն կասկածյալի միայն արտաքինը պարզելը բացահայտման համար քիչ էր, անհրաժեշտ էր ճշտել անձնական տվյալները, գտնվելու վայրը եւ որ ամենակարևորն էր հայտնաբերել նրան, որոնողական աշխատանքները շարունակվեցին։ Նույն օրը ժամը 19-ի սահմաններում ոստիկանության բազումի բաժնի քրեական հետախույզները ստացված տեղեկություններն իրացնելով Վիկտոր Համբարձումյան փողոցից բերման ենթարկեցին Մանուշյան փողոցի բնակիչ Դերենի Գրիգորյանին։ Գրիգորյանը տվել է խոստովանական բացատրություն ներկայացրել գողացված եղևնիները։ Հանգամանքները պարզվում են, փաստի արդիվ նախապատրաստվում են նյութեր։ Փետրվարի 23-ի գիշերը թալանել էին Ճամբարակի Տիգրան Մեծի 7 հասցեում գտնվող խանութ սրահը։ Մտել էին պատուհանից ու հափշտակել տարբեր տեսակի 5 բջջային հեռախոս։ Հաջորդ օրը փետրվարի 24-ի գիշերը գողություն էր կատարվել նույն փողոցի մեկ այլ խանութից։ Բացել էին մուտքի դուռը, մտել ներս ու գողացել փող։ Դեպքերի մասին ոստիկանություն էին հայտնել տուժողները։ Ձեռնարկվեցին օպերատիվ հետախուզական մի շարք միջոցառումներ գողությունները կատարած անձի կամ անձանց ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Ի վերջո հանցագործությունը բացահայտվեց համագործակցության արդյունքում։ Ոստիկանության Գեղարքունիքի մարզային վարչության Ճամբարակի եւ Տարոնի բաժնի ծառայողների ձեռնարկած համատեղ միջոցառումներով Վանաձորի Թեժլեր կոչվող տարածքում հայտնաբերվել եւ ոստիկանության Տարոնի բաժին բերմանը ենթարկվել համաներմամբ վերջերս ազատ արձակված 23-ամյա Անուշ Ավան Մուրադյանը եւ տվել ինքնախոստովանական բացատրություն։ Գողոնի մի մասը հայտնաբերվել է, քննությունը շարունակվում է։ Մարտի 1-ին կողոպուտ էր եղել մայրաքաղաքի Սեբաստիայի փողոցում։ Մալազիայի քրեական հետախույզները համագործակցելով Երևան քաղաքի վարչության գործընկերների հետ բացահայտեցին այն։ Իսկ տեսանյութը սկսվում է մեկ այլ կողոպուտի մասին տեղեկատվությամբ, որը կատարվել էր մոտ 1.5 ամիս առաջ Շենգավիթում։ Հունվարի 29-ին Շենգավիթում կողոպուտ էր տեղի ունեցել։ Ժամը 18:50-ի սահմաններում ոստիկանության տարածքային ստորաբաժանումում հաղորդում ստացվեց, որ Բագրատունյաց 7 հասցեում գտնվող Հայփոստի մասնաճյուղում մի տղամարդ աշխատակցի ներկայությամբ 117,000 դրամ է հափշտակել ու փախել։ Ոստիկանության և քնչական կոմիտեի ծառայողները սկսեցին օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները կատարվածի հանգամանքները պարզելու և կողոպուտը կատարած անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Մարտի 1-ին փոխհափշտակվեց նաև Հայփոստի Սեբաստիայի 27 հասցեում գործող մասնաճյուղում։ Դեմքը քողարկած տղամարդը դարձյալ աշխատակցի ներկայությամբ դարակից գումար հափշտակեց ու փախավ։ Ոստիկանության Մալաթիայի բաժնի ծառայողները ձեռնամուխ եղան հանցագործության բացահայտմանը, համագործակցելով համակարգի այլ ստորաբաժանումների աշխատակիցների հետ։ Իրավապահները կողոպուտների համեմատական ուսումնասիրությամբ ու վերլուծությամբ եզրակացրին, որ երկու դեպքում էլ նույն անձն է գումար հափշտակել։ Սա էական նշանակություն ունեցավ բացահայտման համար։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի մեր գործընկերների հետ ձեռնարկեցին տարաբնույթ միջոցառումներ։ Նախ պարզեցինք կողոպուտները կատարելու մեջ կասկածվող անձի ինքնությունը, մարտի 1-ին էլ նրան հայտնաբերեցինք Սեբաստիա փողոցում և բերման ենթարկեցինք ոստիկանության Մալաթիայի բաժին։ Ոստիկանները Երևան Գևորգյանին ներկայացրին դեպքի նախաքննությունը վարող քնչական բաժին, և Շենգավիթում և Մալաթիա Սեբաստիայում տեղի ունեցած դեպքերի կապակցությամբ նա տվեց ինքնախոստովանական ցուցմունք։ Երևանի բնակիչ 43-ամյա Գևորգյանը ձերբակալվել է, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Տաքսիստի մասնագիտությունը ռիսկայիններից է ամբողջ աշխարհում, սրան միապացույցն էլ եղավ փետրվարի 4-ին։ Կենտրոնականի քրեական հետախույզները բացահայտեցին հանցագործությունը, իսկ ավազակության հանգամանքները դեռ կճշտվեն նախաքննությամբ։ Փետրվարի լույս 4-ի գիշերը ժամը 3:25-ի սահմաններում ոստիկանության կենտրոնական բաժնում հիվանդանոցային ահազանգ հնչեց։ Սուրբ Գրիգոր լուսավորիչ բժշկական կենտրոնից հայտնեցին, որ շտապօգնության խումբը մի տղամարդու է Էրեբունուց տեղափոխել հիվանդանոց։ Նախնական տվյալներով նրա մոտ ախտորոշվել էր գլխուղեղային վնասվածք և քթոս կրի կոտրվածք։ Երևանում ապրող 61-ամյա տղամարդը տաքսու վարորդ էր։ Նրա հայտնածով Երևանդ Քոչարի փողոցում ծեծ էր ենթարկվել։ Ոստիկանության կենտրոնական բաժնի քրեական հետախույզները պարզեցին, որ ծեծողները նրա ուղեղ որներն են եղել։ Վեճը ծագել է անհիմն պատճառից եւ ավարտվել տաքսու վարորդի ծեծվելով։ Միջադեպից հետո ուղևորները հեռացել էին։ Դուժողի առողջությունը պատճառվել էր միջին ծանրության վնաս, ինչի հիմքով էլ քրեական գործառուցվեց։ Կենտրոնի ոստիկաններն օպերատիվ պարզեցին ուղևորների ինքնությունն ու գտնվելու վայրը։ Դեպքից ընդամենը 2 ժամ անց նոր Խարբերդում ապրող 35-ամյա Էդգար Գրիգորյանն ու 46-ամյա Գարսևան Գևորքյանը հայտնաբերվեցին ու կասկածանքով բերման ենթարկվեցին ոստիկանության կենտրոնական բաժին։ Նրանք հայտնեցին, որ տվյալ տաքսիում
եղել են, բայց վարորդին չեն ծեծել։ Կազդուրվելուց հետո տաքսու վարորդը իրավապահներին հայտնեց, որ ոստիկանություն բերման ենթարկված տղամարդիկ ոչ միայն իրեն ծեծել են, այլև գումար են պահանջել, անգամ մոտը գումար են փնտրել և չգտնելով հեռացել են։ Ընդ որում, ըստ նրա, ծեծողներից մեկի մոտ դանակ է նկատել։ Դուժողի ցուցմունքի հիման վրա հարուցված քրեական գործը վերավորակվել է ավազակություն, որը կատարվել է մի խումբ անձանց կողմից, նախնական համաձայնությամբ զենք կամ որպես զենք օգտագործվող այլ առարկաների գործադրմամբ։ Բերման ենթարկվածներից Էդգար Գրիգորյանը ձերբակալվել է։ Իդեպ նա վերջերս էր համաներմամբ ազատ արձակվել, դատապարտվել էր գողության մեղադրանքով։ Կատարվածի հանգամանքները պարզելու նպատակով օպերատիվ հետախուզական միջոցառումներն ու քնչական գործողությունները շարունակվում են։ Խարդախության դեպքեր, բազմապիսի հայտնի մեխանիզմներ, դյուրավատներին ցանցը գցելու նոր մեթոդներ միշտ են ներկայացրել ենք մեր թողարկումներում։ Նպատակը նաև կանխարգելումն է, որպիսի խարդախության մեխանիզմներին ծանոթանալով գոնե ուրիշները չգայթակղվեն։ Դարձյալ նույն նպատակը կա, իսկ ներկայացվող մեխանիզմի առանձնահատկությունն այն է, որ զոհերը բացառապես կանայք են։ Դեռ անցած տարվանից ոստիկանության տարածքային ստորաբաժանումներ դիմաց կանայք հայտնում էին, որ Ոմն Սարգիս Սարգսյան, չարաշահելով իրենց վստահությունը, խարդախությամբ գումար է հափշտակել։ Արմավիրի մարզի ապագա գյուղում հաշվարված 34-ամյա Սարգիս Սարգսյանի բազմադրվակ խարդախությունների արդիվ հարուցվել էին քրեական գործեր։ Դրանցից մեկը Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 178-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետի խոշոր չափերով կատարված խարդախության հատկանիշներով փետրվարի 16-ին հարուցվել էր ոստիկանության Էրեբունու բաժնում։ Խարդախության մեխանիզմը կրկնվում էր բոլոր հանցադրվագներում։ Սարգիս Սարգսյանը համացանցով ծանոթանում էր կանանց հետ, ներկայանում Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության բարձրաստիճան պաշտոնյա և շահում ապագա զոհի վստահությունը, ընդհուպ խոստանալով ամուսնանալ։ Խիստ գործնական ու հոգատար մարդու կերպարը կերտելուց հետո միանգամից անցնում էր նյութական գայթակղությանը, որի առարկան իբր Հայաստանի համահայկական հիմնադրամի միջոցով բարեգործությամբ հատկացվող բնակարաններն էին։ Սարգսյանը նախոստանում էր միջնորդել դրան ձեռքբերման հարցում, օգտագործելով իր երևակայական գործնական կապերը։ Վստահելով, որ ինքը օրենքի մարդ է, ինչի՞ չէ, որ կարելի է օգտվել, սկզբից հրաժարվեցի, ինքը սկսեց համոզել, հովանավորում է ամերիկան, էլիտար շինքեր են, դա պետք է անպայման մի քանի օգու անպայման բաժանվի այդ բնակարանները, պետք է հատկացվի, որ ցույց տան, որ իրանք բարեգործություն են կատարում։ Կանանց ուղեկցում էր նորակառույց շենքեր կամ կառուցվող շենքերի շինհրապարակներ։ Առաջարկում էր ընտրել բնակարանի դիրքը, հարկը, սենյակների քանակն ու այլ ճշտումներ անում։ Հանդիպումներ էր կազմակերպում կեղծ պաշտոնյաների հետ կամ կանանց ներկայությամբ զանգում նրանց։ Զանգեր էր կատարում ինչ-որ մեկին, ասացին, որ եթե 3 սենյականոցա 560,000 պետք է մուծում կատարվի, եթե 2-ը 4-ը 60,000, հաջորդ օրը ինքը սկսեց ինձ անընդհատ զանգել, անհանգստացնել, պետք է մուծվի, արագ պետք է դա մուծվի, չէ, եթե չհասցնենք, ծրագրից հետ կմնաս, դա արդեն կմնա մի տարի հետո, եթե ուզում ես շուտ ստանաս, պետք է արագ դա ճարենք-ճուրենք և մուծենք։ Կանայք իրավապահներին էին դիմել միայն այն ժամանակ, երբ Սարգսյանը սկսել էր չպատասխանել հեռախոսազանգերին, անտեսել էր իրենց։ Հասկացել էին, որ բնակարանի փոխարեն ունեն 100,000-ավոր դրամի պարտքեր, չմարված վարկեր ու ոսկեղեն գրավատաներում, որոշ դեպքերում պատճառված վնասը մի քանի միլիոն դրամ էր։ Միացված քրեական գործերով նախաքննությունը շարունակվում էր մեկ վարույթում։ Ի վերջո մարտի 2-ին Էրեբունու ոստիկանների և քննիչների բացատրական աշխատանքների արդյունքում Սարգիս Սարգսյանը ներկայացավ ոստիկանության Էրեբունու բաժին։ Նույն օրը առանձնապես խոշոր չափի խարդախություն կատարելու մեղադրանքով Սարգսյանը ձերբակալվեց, ապա մարտի 4-ին դատարանի որոշմամբ կալանավորվեց։ Նախաքննությունը շարունակվում է։ Շարունակում ենք թողարկումը։ Թմրամոլության և ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարի դրվագներից այսօր առանձնացրել ենք Շենգավիթի քրեական հետախույզների բացահայտումը։ Օրերս ոստիկանության Շենգավիթի բաժնի քրեական հետախույզներն ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ օպերատիվ ճանապարհով տեղեկություններ ստացան։ Իրացնելով ստացված տվյալները, նրանք հայտնաբերեցին և բաժին բերման ենթարկեցին վերջերս համաներմամբ ազատ արձակված 33-ամյա Արկադի Պրուտյանին ու 36-ամյա Արթուր Սմբատյանին, երկուսն էլ Երևանի բնակիչ։ Բաժնի պահպանվող հատուկ տարածք տեղափոխված Սմբատյանի մեքենայի զննությամբ հայտնաբերեցին Սուբուտեքս գրառմամբ տեղահաբ,
կանեպի սերմեր թղթերով փաթեթավորված մարիխուանայի նմանվող զանգվածներով 15 փաթեթ, ընդհանուր մի քանի տասնյակ գրամ քաշով։ Պրոտյանի հայտնածով մեքենայից հայտնաբերված մարիխուանան իրենն է։ Ի դեպ, նրա խուզարկությամբ էլ հայտնաբերվեց ընդհանուր 22 սանտիմետրից ավելի երկարությամբ դանակ։ Իրավապահները խուզարկել են նաև Բերման ենթարկվածներից Արթուր Սմբատյանի բնակարանը։ Այդ ընթացքում վերջինս ոստիկաններին է ներկայացրել հոգեմետ դեղահաբեր։ Այս բացահայտումից ժամերանց Շենգավիթի քրեական հետախույզները բաժին Բերման ենթարկեցին Կարեն Մանուկյանին, դարձյալ նույն կասկածանքով։ Երևանի բնակիչ 33-ամյա Մանուկյանի խուզարկությամբ հայտնաբերվեց մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված, ըստ նրա հայտնաբերվածը թմրանյութ է։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Մարդու կյանքի և առողջության դեմ ուղղված հանցագործություններից առաջինը ներկայացնենք Վանաձորում կատարվածը։ Բազմի քրեական հետախույզներն արագ և օպերատիվորեն բացահայտեցին դանակարությունը։ Փետրվարի 28-ին ժամը 19:45-ին մի քաղաքացուց ոստիկանությունը ահազանգ ստացվեց, որ Վանաձորի ուսանողական փողոցի հանրակացարանի սենյակներից մեկում վիճաբանություն է։ Որոշ ժամանակ անց շտապօգնության կայանից ոստիկանությունը ահազանգ ստացվեց, որ նույն հասցեից որովայնի կտրած ծակած վերք ներքին արյունահոսություն հարցականով ախտորոշման բժշկական կենտրոն է տեղափոխվել մի տղամարդ։ Ոստիկանության բազմի բաժնի օպերատիվ աշխատակիցները մեկնեցին դեպքի վայր ու հիվանդանոց։ Մարմնական վնասվածք ստացած տղամարդն ի վիճակի չէր բացատրություն տալու։ Ոստիկանների օպերատիվ հետախուզական միջոցառումներով պարզվեց, որ հանրակացարանի 211 սենյակում տեղի է ունեցել վիճաբանություն, ինչի ընթացքում նույն սենյակի բնակիչ 1978 թվականին ծնված Արեք Նազան Անթանեսյանն է խոհանոցային դանակով հարվածել տղամարդուն։ Անթանեսյանը ներկայացվել է նախաքննական մարմնին։ Հետագա միջոցառումներով իրավապահները հայտնաբերել են հանցագործության գործիք դանակը, որն արգրավել և ուղարկվել է փորձաքննության։ Քննությունը շարունակվում է։ Տավուշում տեղի ունեցած առանձնապես ծանր հանցագործությունը տեղի քրեական հետախույզները բացահայտեցին թարմ մետքերով։ Հայտնաբերվել են և կասկածյալը, և հանցագործության գործիքը։ Մարտի 6-ին ժամը 11:40-ին ոստիկանության Տավուշի բաժին զանգահարած տղամարդը հայտնել է, որ Բերդ քաղաքի Տերյան փողոցում ապրող իր ծանոթի առանձնատան դուռը բաց է, բայց տանտերը չի արձագանքում կանչերին։ Նշված հասցե մեկնած ոստիկանները հայտնաբերել են տանտիրոջ 64-ամյա Սևան Նավասարդյանի անշնչացած մարմինը։ Դիակի արտաքին զննությամբ տղամարդու աչքունքին հայտնաբերվել է բութ գործիքի հարվածից ստացած վնասվածք։ Պարզվել է, որ մահացու վնասվածքը պատճառվել է մարտի 5-ին ժամը 16-ից մարտի 6-ը ժամը 11:40-ն ընկած ժամանակահատվածում։ Տավուշի ոստիկանների ձեռնարկած ծավալուն օպերատիվ հետախուզական և փնտրողական միջոցառումների արդյունքում սպանությունը թարմ հետքերով բացահայտվեց։ Ոստիկանները պարզեցին, որ մարտի 5-ին ժամը 18-ի սահմաններում Նավասարդյանի գլխին մուրճով հարվածել ու սպանել է Բերդի բնակիչ 33-ամյա Նվեր Գինովյանը։ Կարճ ժամանակում նա հայտնաբերվեց և սպանություն կատարելու կասկածանքով Բերման ենթարկվեց ոստիկանության Տավուշի բաժին։ Նախնական տվյալներով կենցաղային հարցերի շուրջ ծակած վիճաբանության ընթացքում առանձնատան բակում Գինովյանը փայտով հարվածել է Նավասարդյանի գլխին, ապա անգիտակից տղամարդուն տեղափոխել է ներս և մուրճով էլի մի քանի հարված հասցրել։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, հանցագործության գործիքը հայտնաբերվել է, նշանակվել են փորձաքննություններ, քննությունը շարունակվում է։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակում է պարբերաբար իրականացնել ուժեղացված ծառայություն, նպատակը մեկն է՝ ճանապարհային երթևեկության անվտանգություն։ Մարտի 5-ին մարզերը սպասարկող ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողներն ուժեղացված ծառայություն իրականացրին Գյումրիում։ Գումարտակի հրամանատարը ծառայությունից առաջ հրա հանգավորեց ճանապարհային ոստիկաններին։ Միջոցառումը սկսված է։ Հանրապետությունում մեքենաների թիվ նորեցոր ավելանում է։ Վթարի ենթարկված տրանսպորտային միջոցների ցավոք հաճախ են հանդիպում և հարց է առաջանում։ Մեքենան տեխնիկապես ինչ վիճակում է եղել, վարորդը պահպանել է երթևեկության կանոնները, սթափ է եղել թե ոչ։ Կամի խնդիր ևս, չնայած ոստիկանության բազմաթիվ զգուշացումներին, դեռ կան վարորդներ, որոնք չեն հրաժարվում թաղանթապատված դիմապակիներով մեքենա վարելուց, վտանգելով թե իրենց, թե ուղևորներին ու հետիոտներին։ Եվ այսպիսի ուժեղացված ծառայություններն ուղղակի անհրաժեշտություն են։ Միջոցառման ընթացքում 5 տասնյակից ավելի վարորդների նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություններ կազմվեցին։ 5 մեքենա տեղափոխվեց ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք։ Ոստիկանների հատուկ ուշադրության կենտրոնում էին ճանապարհային երթևեկության անվտանգության կանոնները կոպտորեն խախտող և երթևեկության այլ մասնակիցների հանդեպ միտումնավոր անհարգալից վերաբերմունք ցուցաբերող վարորդները։ 25 վարորդի նկատմամբ վարչական իրավախախտման վերաբերյալ արձանագրություն կազմվեց դիմապակու լուսաթափանցելիության չափի խախտման, իսկ 25 վարորդի թաղանթապատված ապակիով մեքենա վարելու համար։ Նման օրինակ միջոցառումները լինելու են շարունակական։ Ճանապարհային ոստիկանությունը կրկին հորդորում է խստագույնս պահպանել ճանապարհային երթևեկության կանոնները և մաղթում անվտանգ երթևեկություն։
Երեխաների եւ պատանիների այլ կերպասած անչափահասների իրավական դասյարակությունը նաեւ ոստիկանության խնդիրն է։ Հերթական դաս հանդիպումը մարտի 6-ին էր։ Մարտի 6-ին Երևանի թիվ 168 հիմնական դպրոցի աշակերտները հյուրընկալեցին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության 3-րդ վարչության պետ Նելի Դուրյանին։ Անչափահասների շրջանում հանցագործությունների եւ այլ իրավախախտումների կանխման սարազենքի կամ դրան նմանվող առարկաների կրման, դրանց գործադրմամբ մարմնական վնասվածքներ հասցնելու դեպքերի կանխարգելման նպատակով ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության անչափահասների գործերով եւ ընտանեկում բռնության կանխարգելման վարչության նախաձեռնությամբ մարտի 4-ից Հանրապետության բոլոր դպրոցներում եւ այլ ուսումնական հաստատություններում անցկացվում է հանդիպում զրույցների միամսյակ։ Դպրոցականների հետ հանդիպումն այս համատեքստում էր. Նելի Դուրյանն աշակերտների հետ զրույցում ներկայացրեց ծառազենք կրելու համար սահմանված քրեական օրենսդրության դրույթները, դրանց գործադրմամբ մարմնական վնասվածքներ հասցնելու հետևանքները անչափահասների շրջանում տարածված վնասակար երևույթների եւ դրանցից ձերս մնալու կարեւորությունը։ Նրանցից շատերը չգիտեին, որ կրփազենքը սառազենք է համարվում, որ չի կարելի այն գործածել, առավել եւս բերել։ Պարզեցին, որ օրենքն արգելում է կրել հարվածող ջարդող տիպի ցանկացած ծառազենք, գավազաններ, լախտեր, նունչակիներ, շղթայով ծանրաքարեր եւ այլն։ Դպրոցականներին խորհուրդ տրվեց ինքնապաշտպանվելու համար ոչ թե դիմել զենքի օգնությանը, այլ զբաղվել սպորտով, հետևել բարեվարքության կանոններին, լինել հանդուրժող, ունենալ հաղորդակցվելու հմտություններ։ Զրույցն ընթանում էր հարցու-պատասխանի միջոցով եւ ոստիկանության գնդապետը սպառիչ պատասխանում էր աշակերտերին հուզող հարցերին։ Ոստիկանության աշխատակիցները, հաճախելու են դպրոցներ, հանրապետության իդեպ բոլոր դպրոցները, որտեղ երեխաների հետ, մեր աշակերտների հետ խոսելու են անչափահասների կողմից կատարվող հանցագործությունների մասին, նրանց նկատմամբ կատարվող հանցագործությունների մասին, խոսելու են սառազենք կրելու հետևանքների մասին, թե ինչ պատասխանատվության է ենթարկում անչափահասը, եթե իր մոտ հայտնաբերվում է սառազենք։ Բավականին հետաքրքիր են անցնում հանդիպումները, երեխաները ունենում են տարբեր հարցեր, որի ընթացքում երեխաներին բացատրում ենք, ինչ հետևանքներ կարող է ունենալ սառազենք կրելը, ինչ հետևանքներ ունենում, երբ որ երեխաները իրար հետ կռվում են, մարմնական վնասվածք են հասցնում, թե ինչ միջոցներ կարելի է կիրառել զերծ մնալու տվյալ իրավախախտումներից։ Այս նախաձեռնությունը գովելի նախաձեռնություն է, երեխաներին լուսավորեց, որ երեխաները մեկ անգամ եւս հասկացան, որ չի կարելի սառազենք կրել, որ սառազենք կրելուց միայն ու միայն վտանգները մյուսին դիմացինին վնաս կբերի եւ ի վերջո կանդրադառնա նաեւ իր ճակատագրի վրա։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել ոստիկանությանը այս գեղեցիկ միջոցառման համար։ 80-դասյարակչական նպատակ հետապնդող հանդիպումը կայացել էր։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։